Ջրի արտահոսքի հետքերով կոմերցիոն տարածքը մի քիչ գրունտից ներքև հատվածում ենք, այսինքն սենց ունենք խոնավացում, խոնավաց չափով ամենը ստուգած է, իմաստ չեմ գտե ճոշիմու խողովակները ստուգ են, որովհետև պրիմիտիվ մոնտաժ է, արտաքինը գրեթե ամեն ինչը կոյուղին բարձր է, ստե եկել եմ եզրահանգման, այսինքն մենք ծորակից ունենք մանր-մունր կարկտուսներ, ունենք սենց պալիվշնի շլանք, ու ունենք ուկլոնների թարս, այսինքն ուկլոնները թարս ծալված է ստեղ, այսինքն հավանաբար ստեղ ջրի կուտակումների ժամանակ, այսինքն օգտագործելու ժամանակ այս հատվածներում ջուր է կուտակվում, քանի որ թեքությունը դեպի տեղը խոնավաց չափով է ամենը ֆիքսացած, այսինքն այս հատվածներում գերխոնավ է, այստեղ բազում միկրոճաքեր կան, այս կոնտուրային միկրոճաքերը շարունակվում են գալիս են այս հատվածները, այստեղից էլ արդեն խոնավաչափով եզրակացնում, որ ընդեղի թափված ջուրը սենց կոնվեկցիայի պատճառով բարձրանում է, քանի որ պատը տուֆ է, որ են գաջակցած, այդ իսկ պատճառով էլ այս հատվածում բարձրանում է, այլ խնդիրներ չեմ կարծում, որ այստեղ կան, պետք է ուղղակի տրապի հարց չի կարա պատվիրատուն լուծի, գոնե պետք է լավ զարծերկաներով, այսինքն իզոլացնի։ Երևի թե այս մասը ուղղակի ինչ-որ գաջը քանդի սվաղանի, չնայած ժամանակի ընթացքում սվաղից վերև է բարձրանալու, եթե էլի ջրվի ու այդ ճաքերը վանցնի, այնպես որ այստեղ սենց մանր խնդիրներ։